Ուրախ ենք, եկել եք մեր տոնը շնորհավորել։ Այո, ձեր տոնն է, բայց չենք իմացել որ ձեր տոնն է։ Մեր տոնը եղել է արդեն, բայց Եկել ենք քաղաքացիներին ասել, որ հունիսի 7-ին քաղաքացիները հնարավորություն ունեն այս համակարգը փոխելու, երբ որ էլեկտրոնային համակարգով քաղաքացու հաշիվների վրա սառեցնում եք, արգելանքներ եք դնում, հետո քաղաքացին ամիսներով դեգերում է այս շենքերի մոտ, որ կարողանա այդ համակարգից ազատվել։ Երբ որ քաղաքացու գործառույթի առումով փոխել, ոչ միայն գործառույթի, ոչ միայն գործառույթի, լիազորությունների իրականացման, դատական վերահսկողության, այսինքն, բայց պետությունը քաղաքացու տուգանքի համար քաղաքացու հաշիվները սառեցնում է, ճիշտ է։ Եւ այլ կերպ ինչպես է հնարավոր գանձում իրականացնել։ Երբ որ վճարել է դրանից հետո ինչի՞ չեք ապասառեցնում։ Բողոքում եք հարկադիրի գործառույթից, որը օրենքով նախատեսված է։ Ոչ, մենք բողոքում ենք այդ գործառույթի իրականացումից, երբ որ պետությունը սառեցնում է գործառույթը շատ արագ, վայրկյանների ընթացքում անում է, բազմաթիվ, բազմաթիվ, բազմաթիվ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ նման դեպքեր մենք Հենց նոր էստեղ ներկայացնում է։ Հենց էստեղ ներկայացնում է։ Տարի, տեսեք, անցած տարի հարկայինը կալանք ա դրել իմ հաշվի վրա, հարկային պարտավորությունների մասով։ Ես մի կերպ այդ հարկային պարտավորությունները վճարել եմ ու հիմա անցած տարվա մայիս ամսից 101 հազար դրամի կալանքը առ այսօր իմ հաշվի վրա դրված է։ Այսինքն նայեք, սառեցնելուց սառեցնում եք տիկին նախարար, հանելուց չեք անում։ Զանգահարել եմ, հարկային եմ զանգահարել, նամակ եմ գրել, ասել են գնացեք հարկադիր, նամակ գրեք, այդ Գուցե այլ պարտավորություն ունեք։ Չէ, այլ պարտավորություն չունեմ։ Ես այն պարտավորությունը Եկեք պայմանավորվենք հետևյալը։ Այդ պարտավորությունը, որը որ ճշտենք, մի րոպե ներողություն եմ խնդրում։ Եթե դուք ունեք այլ պարտավորություն եւ դա է պատճառը, որ արգելանքը չի վերացվել, դուք հրապարակայնորեն ասելու եք նաեւ դրա մասին։ Բայց բազմաթիվ են այս պատմությունները, տիկին Ինչ վերաբերում է քաղաքացիներին եւ նրանց հաշիվների վրա արգելանք դնելուն, ապա այլ կերպ, քան այդ պրոցեսի իրականացումը, ուղղակի հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը իր ծառայությունը պատշաճ չի կարող իրականացնել։ Թվային լուծումների առումով մենք մեծ աշխատանք ենք տարել այսօր բոլորը, ովքեր ունեն նույնականացման հնարավորություն, կարող են ունենալ անձնական կաբինետ, մուտք գործել կաբինետ, ստանալ էլեկտրոնային ծանուցումներ եւ էլեկտրոնային եղանակով ստանալ իրենց հարցերին հուզող Բայց դուք էլի մեր բարձրացած հարցին չպատասխանեցիք։ Նայ, դուք ասում եք, նայեք, դուք ասում եք, որ էլեկտրոնային համակարգ է ներդրված, խախտումը թույլ է տվել, տուգանքը կա, որոշում կա տուգանքի վերաբերյալ վարչական, չէ, իրավախախտման, էլեկտրոնային արգելանքը դրվեց։ Երբ որ վճարում է, չեք հանում։ Էս է պրոբլեմը, չեք հանում, մարդկանց բանկային հաշիվները շարունակում է մնալ արգելանքի տակ։ Մարդը վարչապետի հորդորով գնում է Հռոմ կոֆե խմելու, տենում է տուգանքի խաթր, չի կարող կոֆեի համար վճարի։ Քեշը չունի։ Հարկադիր կատարումն ապահովող ծառայության։ Իսկ ինչի պետք է ինքը դիմի ձեզ։ Մի րոպե, մի րոպե։ Տուգանքը վճարել է, ինչի պետք է դիմի։ Վճարել է, դե էլեկտրոնային էլ ազատ է։ Լինում են շատ տարբեր իրավիճակներ։ Այ մենք եկել ենք այդ շատ տարբեր իրավիճակների համար ասելու, որ այս ամեն ինչը պետք է փոխվի։ Էլեկտրոնային համակարգը անխափան աշխատում է։ Չի աշխատում։ Մնացած դե ես վստահեցնում եմ, որ աշխատում է, հարկադիր կատարումն ապահովող ծառայության հետ կապ են ունենում։ Տիկին նախարար, այցելել եք ձեր կայք, ինչքան գույք եք վաճառում ժողովրդի գույքերից, ինչքան տուն, ինչքան խալի, ինչքան տելևիզոր, ինչքան մեր միջոցառմանը առիթից օգտվելով։ Սունկա, չգիտեմ։ Եվ երկրորդ, Ինչ միջոցառում է, ճիշտ ասած, չգիտեինք մենք։ Հարկադիր կատարումն ապահովող ծառայության օրը նշելու հիմնադրման 28-րդ տարին։ Բայց հակադարձելով ձեր ասածին, Մենք լուծարելու ենք այս մարմինը, տիկին նախարար, չենք ուզում այս տոնին մասնակցել։ Այլ համակարգ ենք ներդնելու։ Ինչպես պետք է Հիշում եք Սաակաշվիլին, որ եկավ մեկ օրում պարեկային ծառայությունը լուծարեց։ Դատական բարենպաստ ակտը պետք է կատարվի։ Ուրեմն այս մարմինը միայն հիմնականում ուղղված է քաղաքացու դեմ, ոչ իշակ քաղաքացու։ Բազմաթիվ դատական ակտեր կան, քաղաքացին գործը շահել է, քաղաքացին գործը, այդ եմ ասում, քաղաքացին գործը շահել է, չի չի աշխատում համակարգը։ Գնում չի աշխատում։ Ասում են գույք ենք ման գալի, չենք բռնագանձում ենք, թե չենք աշխատում։ Չէ, որ պետության համար է, բռնագանձում է մինչև վերջի խազը, որ քաղաքացու համար է, գույքը փնտրում ենք, գույքը հետախուզել ենք, մի հատ ստեղ դիմեք, մի հատ այնտեղ գրեք, ալիմենտի համար ինչքան մարդ է գնում գալիս, տիկին նախարար։ Եկեք ամփոփելով, որովհետև ես շտապում եմ, ձեզ կրկին հրավիրում Ձեր տոնը չփչացնենք։ Բայց կողմնորոշվենք հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը ինչի համար է աշխատում։ Հարկադիր կատարող ծառայությունը իրավունքները պաշտպանելու համար է աշխատում։ Ես ձեզ մի հարց ունեմ, պետությունն է մարդու համար, թե մարդը պետության։ Շատ լավ, պետությունն է մարդու համար, թե մարդը պետության։ Մարդը պետության անբաժանելի մասն է եւ ժողովուրդը պետության անբաժանելի մասն է։ Եվ պետական ինստիտուտները պետքա ծառայեն մարդուն, թե մարդուն ծառայեցնեն իրենց։ Մարդը ամեն ինչի կենտրոնում է, են եւ հետեւաբար հարկադիր կատարումն ապահովող ծառայության գործառույթը նաեւ մարդու իրավունքների պաշտպանությունն է եւ հատկապես այն մարդկանց, որոնց վերաբերյալ կան բարենպաստ դատական ակտեր։ Եւ մյուս կողմում էլ կարող է լինել նաեւ պետությունը, եւ կարծում եմ, որ դա էլ է շատ կարեւոր, քաղաքացիների համար կարեւոր է, որ պետության իրավունքները լինեն պաշտպանված որոշ դեպքերում մեր շատ սիրելի, բայց անբարեխիղճ գտնված քաղաքացիներից։ Պետության իրավունքները ո՞րն է։ Պետության օրինակ, չմարված պարտքերը վերադարձնելը, օրինակ, վարչական իրավախախտումների Դուք այսօր պետական բյուջեում տուգանք եք պլանավորում։ Ո՞նց կարելի է ժողովրդին տուգանելը պլանավորել որպես եկամտի աղբյուր։ Ինչու ենք պլանավորում։ Տուգանք է պլանավորվում, թե տարեկան ինչքան մարդ է տուգանվելու, հետո գերակատարվում է տուգանքը, ժողովուրդ ջան։ Ո՞նց կարելի է մարդկանց տուգանելը պլանավորել որպես եկամտի աղբյուր։ Ժողովուրդը 8 տարի անց հեղափոխությունից հետո շարունակում է տուգանվել անդադար։ Անդադար տուգանվել։ Ուզում եք ասեք իրավախախտումները հանենք։ Իրավախախտումների տրամաբանություն կա, չափ կա, ձև կա, կարգ կա։ Մի հատ գիծ տրորելու համար ինչքան մարդ է այսօր տուգանված, հաշիվները արգելանքի տակ, տարբեր պրոբլեմների առաջ կանգնած։ Ինչու պետք է մարդը գա ձեզ դիմի, որ դուք ազատեք։ Վճարումից հետո ինչու ինքը պետք է գա դիմի։ Թող ձեր էլեկտրոնային համակարգը, ոնց որ էլեկտրոնային սառեցնում է, այդ ձևով էլ վճարելուց հետո էլեկտրոնային ապա սառեցնի։ Ստեղ է պրոբլեմը։ Ես հավաստիացնում եմ, որ համակարգը էլեկտրոնային եւ նույն ձևաչափով աշխատում է, ինչպես առածումն է կատարում, այնպես էլ ապա արգելադրում է, իսկ ձեր գործընկերոջ մասով ես հրավիրել եմ իրեն վաղը։ Ես էլ ձեզ հավաստիացնում եմ։ Ձեզ հավաստիացնում եմ, որ որևէ խնդիր այդ վարույթով չի հայտնվում։ Ես շնորհակալ եմ։ Կարող ենք վաղը մեզ հավաստիացնելու համար։ Արձանագրեմ, որ անձնական զրույց եմ ունեցել։ Հա, մենք հենց այնպես չենք եկել։ Մենք ժողովրդի բողոքն ենք բերել այստեղ, ժողովուրդ, մենք գիտենք, որ մարդիկ տառապում են այս մարմնի ձեռը, ու մենք այս անկեղծ ասեմ, ես երբեք պոպուլիզմով հաշվի ընկած մարդ չեմ։ Մենք պոպուլիզմով չենք զբաղվել։ Մենք ասում ենք, այս ստեղ կա պրոբլեմ, այս պրոբլեմը պետք է լուծել, այսքան բան։ Գեղեցիկ տեքստերով չի։ Եկեք պարզ խոսենք։ Հա։ Բայց ձեր տոնը կատարումն ապահովող ծառայությունը այն ծառայությունը չէ, որ քաղաքացիները մշտապես գոհ լինեն, որովհետև ուզենք թե չուզենք, տեղ հասանք, որովհետև ուզենք թե չուզենք, այս ծառայությունը զբաղված է դատական ակտերի կատարումով եւ այդ դատական ակտերը ենթադրում են քաղաքացու գույքի բռնագանձում շատ դեպքերում։ Հիմա դուք ուզում եք ասել, որ տուգանքները դատական ակտեր են։ Դուք դատական վերահսկողություն չունեք տուգանքների համար, դուք ուղիղ մարդկանց բռնագանձ։ Այո, այո, ժամանակին դրանք դատական ակտեր էին։ Հիմա առանց դատական վերահսկողության մարդկանց պետությունը, մարդկանց գրպանները դատարկում է։ Վարչարարություն չիրականացնենք, վարչական մարմինները տուգանքներ չկիրառեն, վարչական ակտեր չկիրառեն։ Ուրա մարդուն, ուրա մարդու շահերը պաշտպանող հսկողությունը, որ պետքա առանց դատական վերահսկողության ինձ տուգանեն ու իմ հաշիվների վրա կալանք դնեն, ուրա։ Ես ենթադրում եմ, որ դուք դատարանների ծանրաբեռնվածությունից էլ կբողոքեք, իրավացիորեն։ Արդեն երեկ ԲԴԽ-ի մոտ ենք բողոքել։ Այո, եւ հետեւաբար պետք է կողմնորոշվենք ինչից ենք բողոքում եւ ինչ ենք ուզում անել։ Իմ ներողություն, մի բան ասեմ, իմ իրավունքները եւ իմ երեխայի իրավունքները պաշտպանված են այն երկրում, որտեղ կա իրավակարգ եւ այդ իրավակարգը պաշտպանված է։ Հարկադիր կատարումն ապահովող։ Տիկին նախարար, նորա մանկապղծության դեպք բացահայտվել է երկրում, որը կոծկվում էր։ Երեխա իրավունքներից ոնց է նախարարը խոսում, այդ այն դեպքում, որ կոծկվում էր, լրագրող Սյուզին Բադոյան այդքան չպայքարեր, չէր բացահայտվելու, չէին մարդկանց աշխատանքից ազատելու, պաշտոնանկ անելու, լավ էլի։ Նախ քննություն է իրականացվում։ Եվրոպական չափանիշները Անտոնիո Կոստայի բան ելույթներով չեն, ոչ թե Ուրսուլա ֆոն դեր Լայենի, այլ կոնկրետ ինստիտուտներով են։ Իրենց կողմից խնդրի բարձրաձայնումը արագացրեց գործի քննության Այսինքն, ընթացքը, բայց գործեր Պետք է կայծակնային այդ մարդիկ գործից հանված լինեն, տիկին նախարար։ Կայծակնային։ Այսինքն լրագրողները, որ ձեզանից ոչ մի պարգևաճառ չեն ստանում, դուք հավակնում եք մտածել, այդ մարդիկ չլինեին, չեն իդիլիայի մեջ կարող ենք ապրել, որտեղ չլինեն սեռական բռնության հետ կապված դեպքեր, Ոչ, ես պատժի անխուսափելիությունից եմ խոսում, տիկին նախարար։ Ես պատժի անխուսափելիությունից եմ խոսում, որ գործը կոծկում էին, փակում էին, եւ դա տեղի ունեցավ։ Պատժի անխուսափելիությունը ապահովող ինստիտուտներից մեկն է։ Միայն խեղճ ու կրակ մարդկանց, միայն խեղճ ու կրակ մարդկանց։ Ոչ, սիրելի խեղճ ու կրակ մարդկանց։ Որևէ մեկը ձեզանից խեղճ ու կրակ չէ։ Դուք Հայաստանի Հանրապետության լիիրավ, լիարժեք Սա լավ ելույթ էր, բայց իրականության հետ աղերսներ չունի։ Լավ էր։ Էլի որպես ոչ իրավաբան կարող եմ ամփոփել, տիկին նախարար։ կանցնենք պարլամենտ, կլինենք իշխանություն, բարեփոխումների փաթեթը կներկայացնենք, դուք էլ որպես ոլորտի գիտակ, ընդդիմադիր ոլորտի գիտակ կգաք մեզ կքննարկենք։ Ոնց որ անցողիկ համար է տիկին նախարարին, ընդդիմադիր ա լինել։ Բայց ինչ գիտեք տիկին նախարար, լավ էլի դե լավ։